Միշայ մոտ ռեստորանային համալիրի շրջանավարտներին առաջարկում է ավարտական միջոցառումները կազմակերպել իրենց հյուրընկալ կամարների տակ։ Հաճելի երեկո անցկացնելու բոլոր նախադրյալները ստեղծված են. գեղեցիկ միջավայր, կենդանի հնչողությամբ երաժշտություն, լուսային էֆեկտներ։ Անհրաժեշտության դեպքում տրամադրվում է նաև տրանսպորտային միջոց։ Ռեստորանի կողմից հարուստ մենյուից կհրասիրվի որևէ ուտեստ։ Զգացեք հյուրընկալ շունչը անմիջական ու հարազատ միջավայրում։ Հայտերի համար դիմել նախապես զանգահարելով 055 60 00 30 հեռախոսահամարով։